Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Այսօր Իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք քանակերի Սուրբ Հակոբ եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Շմավոն քահանա Ղևոնդյանին։ Շնորհակալություն Տեր հայր, մեր եթերը չմերժելու։ Ձեզ նույնպես շնորհակալ եմ։ Օրնացեք Տեր հայր։ Աստված օրհնի։ Ինչպես անցկացրեցիք այս դժվար օրերը պանդեմիայի։ Դեռ շարունակում ենք անցկացնել, ինչպես որ ցուցված է, թե օրենքով, թե բոլոր հնարավոր այն անվտանգության նորմերը պահպանելով շարունակում ենք, համակերպում ենք, դժվար է, շոգ է, բայց եթե պետք է, ուրեմն անում ենք, եւ դա անդրադառնում է ոչ միայն հասարակ քաղաքացիներին, նաեւ եկեղեցականների եւ նաեւ եկեղեցի հաճախող հավատացյալներին, այսինքն ամենտեղ, ամենուրեք մենք փորձում ենք հնարավորինս անվտանգությունը պահպանել եւ նաեւ ախտահանել։ Մենք այդ միջոցները ունենք, մեր հավատացյալները մատակարարում են, նվիրատվություններ են կատարում այդ միջոցները, եւ թե եկեղեցին ախտահանվում, թե բռնակները, այսինքն ինչպես որ պետք է, այնպես էլ արվում ու դեռ շարունակում ենք, դա Աստված շատ շուտով այս ամենը բարի հաջող կետով ավարտվի։ Այս օրերին եկեղեցին հավատացյալների պակաս ունեցավ։ Բնականաբար, քանի որ արգելված էր մարդկանց նախնական սկզնական այդ շրջանին ընդհանրապես դուրս գալ և սահմանափակումներ կային, բնականաբար մարդիկ շատ քիչ են հաջողվում։ Այս ամենին հետ մեկտեղ մենք նաև Հրապար Հայրապետի կարգադրությունը ունենք, որով եկեղեցու գործունեությունը ժամերի առումով, պատրաստի առումով որոշակի սահմանափակումների է ենթարկվել, այսինքն պատրաստները կատարում են, ժամերգությունը կատարում են դրամփակ առանց հավատացյալների ներկայության, որից հետո արդեն օրվա ընթացքում հավատացյալները կարող են գալ եւ Քրիստոսի կենարար Մարմինն ու Արյանը առանձին հաղորդվել, հաղորդություն ստանալ, եւ այդպես մենք դիմավորեցինք թե ավագ շաբաթը, թե Սուրբ Հարության տոնը, այնուհետեւ համբարձումը, հոգեգալուստը, եւ թերևս վիճակված է նաեւ արդեն քանի օր է մնացել Քրիստոսի պայծառակերպության տոնը կամ Վարդավառը, նույնպես նույն ձևաչափով դիմավորել, անցկացնել, այսինքն դրամփակ պատրաստներ, հավատացյալները պատրաստին հետևում լսում են դրդնի ցանկում, շատ եկեղեցին բարձրախոսներ են դրված, որոնցով նրանց համար լսելի կդառնա կամ պատուհաններից եկող ձայներով, եւ այնուհետեւ առանձին պատրաստից հետո մոտենում են առանձին հաղորդություն ստանալու եւ տոնին հաղորդակից լինելու համար։ Բնականաբար շատ հոգևորականներ նաև կարողանում են այս ամենը հեռարձակել եթերով, Facebook-ով կամ այլ սոցցանցերով, այնպես որ փորձում ենք լավագույնս անհաղորդ թողնել մեր հավատացյալներին այս ամենից։ Պանդեմիայի շրջանում այս տարի Վարդավառը դիմակներով ենք նշելու, մեր իրականության մեջ մի քիչ տխուր է այս տարի Վարդավառը նշվում։ Ոչ մի Վարդավառ, ամեն ինչ։ Եկեղեցին ինչպես է նշելու այս տարի։ Դե բուն պատարակը ինքնին նորից ասեմ փակ դռների ներքո է լինելու, այնուհետև բնականաբար միշտ մենք ամեն տարի ինչ որ տոնախմբություններ ենք արել, եկեղեցու բակերում ինչ որ խաղեր ենք կազմակերպել, երբեմն նաև այդ ավանդական ժողովրդական ջրոցին մասնակցել են թե երիտասարդաց միությունները, այսօր այդ հարաբերակավ որևիցե միջոցառումներ չեն կազմակերպելու բնականաբար, բայց դես վստահ եմ, որ ժողովուրդը այնուամենայնիվ ինչ որ մի ձևով կնշի, գուցե այնպես ինչ որ անցած տարի էր քաղաքում այդ մասսայական ջրոցու այդ արարողությունները չլինեն, բայց այնուամենայնիվ չգիտեմ, գուցե։ Եվ մի հարց էլ, ինչպես են որոշում օրը, որ օրն է Վարդավառի տոնելն այս տարի։ Ցանկացած եկեղեցական տոն լի կարող է լինել անշարժ, ոչ թե ցանկացած, եկեղեցական տոնները լինում են անշարժ եւ շարժական։ Անշարժ տոնը տաղավար տոներից Սուրբ Ծնունդն է, որ միշտ հունվարի 6-ին է։ Մնացած շարժական տոները հաշվարկը վերցնում են զատկական տոնից, տոմարական հաշվարկներով, բնականաբար զատիկը հաշվարկվում է գիշերը հավասարին, հաջորդող լիալուսնին մոտ կիրակի օրը,
Եվ դրանից հետո արդեն տոմարական հաշվարկներով, շաբաթների քանակներով որոշվում է, թե պայծառակերպությունը երբ պետք է լինի, աստվածածնի տոնը, խաչվերած եւ մնացած բոլոր սրբերի հիշատակությունը եւ փոքրիկ տոնները, որ կա։ Սա ամեն տարի եկեղեցին, անգամ հիմա մենք եթե մտնենք մեր Արարատյան հայրապետական թեմի կայքը, քահանա.am, ապա այնտեղ տոնացույցի մեջ մենք կարող ենք մի քանի տարի առաջ էլ տեսնենք, թե երբ է լինելու տոնները, այսինքն ինֆորմացիա դարը իր բարի գործը նույնպես նաև անում է։ Հա, ո՞րն է Վարդավառի խորհուրդը ըստ եկեղեցու։ Վարդավառը ինքը պայծառակերպության տոնն է, երբ որ Քրիստոս իր աշակերտներին վերցնելով բարձրացավ Թափոր լեռը, եւ այնտեղ պայծառակերպվեց եւ բացվեց նրանց համար որպես միակ եւ ճշմարիտ Աստված։ Այսինքն մինչ այդ աշակերտները, Քրիստոսի առաքյալները, շրջում էին Քրիստոսի հետ, տեսնում էին նրան, խոսում էին, հրաշքներին ականատես էր եւ մասնակից էին լինում, սակայն այնուամենայնիվ նրանց համար Քրիստոս որպես Աստված բացահայտված չէր, եւ Թափոր լեռան վրա նա պայծառակերպվեց եւ ամբողջ իր էությամբ հառվեց իրենց առջեւ, կանեց իրենց առջեւ, որով Քրիստոսի աստվածությունը բացահայտ դարձավ նաեւ առաքյալներին։ Իսկ ինչու է կոչվում Վարդավառ, որովհետեւ այս տոնը Վարդի հետ է համատվում, որ ինչպես որ Վարդի կոկոնը, ծաղիկը դեպի կոկոնը եւ գույնը չես կարող եւ նրա փառքը, գեղեցկություն չես կարող տեսնել, եւ երբ նա բացվում է, նոր միայն հասկանում ես նրա էությունը, գեղեցկությունը, նույնպես եւ Քրիստոսի հետ համատելով, հրաշալի մեր տաղերգու նարեկացու շնորհիվ, այդ տոնը նաև ստացավ երկրորդ ժողովրդական անուն Վարդավառ։ Ժողովուրդը ասում է, ջրով ցողելը օշնանք է, ըստ եկեղեցու դա ինչպես կմտաբանեք։ Միակ օշնանքը եւ օրհնությունը Աստուծստանալն է եկեղեցում արարողությունների ընթացքում կամ քահանայի միջոցով մասնակցելով եկեղեցական արարողություններին։ Իսկ չգիտեմ, ես էլ ձեզ հարցնեմ, դուք ո՞նց եք արծում, ծորակից կամ արվից վերսած ջրով մարդուն ջրելը դառնություն է։ Խաղը, որը որ կա, պահպանվել է մեր իրականության մեջ, երբեմն այն հասնում է տգեղության, գռեհկության, երբ որ մարդիկ չեն ուզում այդ խաղի մեջ մտնել, բայց քաղաքում մենք անցած տարիներին տեսել ենք միշտ, որ պարտադիչի ջուրն էլ մաքուր լինի, մարդկանց ջրում էին, որը որ բնականաբար տհաճություն էր պատճառում իրենց։ Այսինքն ամենի մեջ էլ նաև պետք է տեսնել պատշաճություն, եթե մարդը չի ուզում այդ խաղին մասնակցի, ուրեմն պետք չի իրեն կամքին հակառակ ներքաշել։ Գուցե հիվանդ մարդ է։ Նա հազար ու մի պատճառներ կարող լինել, հազար ու մի պատճառներ, տեղ է շտապում, տեղ է գնում, չգիտեմ, ամեն բարագետ։ Այդ տոնը մենք հայերս շատ հաճախ վերածում ենք, խրախճանքի գառենք մորթում, մտաղանելը ընդունված է եղել։ Տեսեք, ցանկացած եկեղեցական, այո, ցանկացած եկեղեցական տոն ունի իր նաև ժողովրդական նշանակերպը։ Դա կլինի նույն զատիկը, հարությունը, պայծառակերպությունը, աստվածածնի տոնը, այսինքն տաղավարտոնների մասին եմ խոսում։ Եվ կամ խաչվերածը, խաչվերածին ընդունված է նաև չէ գորովի պատրաստել, ուլը կամ գարը իջեցնում են թոնիրը։ Այս ամենը ժողովրդական ավանդույթներ են, բայց ցանկացած պարագային ամեն մի ավանդույթ չպետք է իր սահմանները անցնի, այսինքն չվերածվի հարբեցողության, գինարբուքի, երբ որ արդեն ինչպես ժողովրդն ասում, շունը տիրոջը չի ճանաչում եւ ամեն ինչ խառնվում է իրար, այս պարագան բնականաբար արդեն ընդունելի չի։ Ինչ վերաբերում մատաղին, այո, մատաղը միշտ էլ ընկալելի է եւ ընդունելի եւ հորդորելի է մեր եկեղեցու կողմից, ինչու՞, որովհետեւ այն կերպով, որ մատաղը փորձում են աղանդավորները մատուցել մարդկանց, անտեղյակ մարդկանց, եւ դրանով շահարկել եւ փորձել ցույց տալ, որ եկեղեցին սխալ ուղու վրա է, բնականաբար այդ չէ։ Բոլոր աղանդավորները փորձում են ասել, որ մատաղը զոհ է, զոհաբերություն է, եւ նաեւ զուգահեռում են, որ Քրիստոս ինքը դարձավ վերջին զոհը մարդկանց համար։ Այո, համաձայն եմ, տեսել կա, Քրիստոս դարձավ վերջին զոհը մեզ համար, մեր մեղքերս համար, եւ այլևս Աստծո հավատացողին պետք չէ զոհաբերություն, այլ նաեւ այլ պետք է անկեղծ զղջում, խոստովանություն եւ ներումը Աստծո իրեն շնորհվում է եկեղեցու սուրբ հաղորդության միջոցով։ Իսկ մատաղը որպես այդպիսին մնաց, որպես կիրակուր աղկատների, որովհետև քրիստոնեության առաջին, եթե կարելի ասել, ազդակը մարդկանց ուղված, դա սերն է։ Սեր դիմացի նկատմամբ, հոգատարություն դիմացի նկատմամբ, որով և մենք կարողանում ենք
Աստծո առջև արդարանալ մեր գործած մեղքերի համար, մարդկանց սիրելով, մարդկանց բնականաբար բարի գործելով, որով նաև մեր շնորհակալություն ենք հայտնում Աստծուն, որտեղ Աստված ինքը ինքնաբավ է, ինքնագոհ է, իրեն որևիցե մի բան պետք չէ շարունակելու, հարատևելու, ինքը միշտ կա, աղոթես, չաղոթես, Աստված կա, բարի գործես Աստծուն, կամ չգիտեմ, հրաշալի տաճար կառուցես կամ չկառուցես, Աստծուն, Աստված դրանից որևիցե մի բան ոչ ավելան, ոչ պակասում է, կոպիտ ասած. Բայց քանի որ մարդը պետք է հոգատար լինի իր դիմացին նկատմամբ, որովհետև միայն դիմացինի իր նմանի նկատմամբ սիրուց է բխում սերը Աստծո նկատմամբ, այսինքն եթե դու դիմացին քո մերձավորին, քո ընկերոջը, քո առազատին, բարեկամին կամ պարզապես մարդուն սիրում ես, ապա դու կարող ես վստահորեն ասել, որ դու Աստծուն ես սիրում, բայց եթե դու քո ընկերոջը, որ ամեն օր տեսնում ես, չես սիրում, ինչպես կարող ես հորդորդել, որ դու Աստծուն սիրող ես. Այդ իսկ պատճառով մատաղը դառնում է միջոց, որով կիրակրվում է մարդիկ, բարի քեզ գործում և սիրո լավագույն արտահայտումներից մեկն է, և այն պարտադիր չէ միայն գառան կերպով լինի. Շատ-շատերը փորձում են միայն այդ կերպով այդ իրենց խոստումը, մատաղը մատուցել, աղ մատուցել օրհնելու համար և աղքատներին կերակրել. Այն կարող է լինել և պարզապես կիրակուրի միջոցով աղքատներին բաժանելու հացի տեսքով, առիթ եղել է, դեպք եղել է, որ տարիներ առաջ մարդիկ ուզեցել են մանկատան համար, մանկատան երեխաների համար մատաղ անել, բայց փոքր են և պարզապես իրենք շոգել էր, ամառել էր, խնդրեցին, որ եթե հնարավոր լինի գարան միջճվել, դա ավելի ճիշտ կլինի, որովհետև կարող են խնդիրներ առողջական առաջանան, նուրբ այդ երեխ մանկական օրգանիզմում, և մենք որոշեցինք այդ նույն գառների գնով պիցա առնել երեխաներին. Եվ նպատակը մեկն էր ուրախացնել, կերակրել, և դա 200%-ով կատարվեց, տեղ ունեցավ. Այսինքն, ես մեկ անգամ փորձեմ հորդորել և ասել, որ մատաղը դա սեփական խրախճանք ածկացնելու միջոց և մթերք չէ, այն արվում է միայն ու միայն կերակրելու ուրիշների համար, եթե դու ուզում ես խրախճանք անես, ինչպես ասում են, քեֆ անես, ուրախանաս, մեկ այլ անասուն քեզ համար մրթի, այն ինչ որ դու խոստացել ես, որ մատաղ պետք անես, դա պատկանում է ուրիշին, դա պատկանում է չունևորներին, աղքատներին, որը որ հենց առաջին հերթին քո հոգուն խաղաղություն և օգուտ կբերի քեզ, որով դու կատարում ես Աստծո պատվիրանը, որ ասում ես իրի դիմացինիդ ինչպես քո անձը։ Այս տարի դիմակներով, որ պետք է տոնենք ժողովրդին մխիթարական խոսք։ Գիտեք, մենք երբևիցե չենք պատկերացնի, որ հնարավոր կլինի ինչ-որ մի օր գա, որ մենք փողոցում շոքին ամառվա տապին դիմակով շրջենք, կամ երբ որ նստենք մեքենա մեր տանեցիների հետ, որ ասենք 5 րոպե առաջ առանց դիմակ տանը նստած ենք, և այնուհետև մեքենայի մեջ դիմակով պետք է լինենք, այսինքն կյանքում միշտ լինում են երևույթներ, որոնք որ մենք չենք պատկերացրել, բայց տեղի են ունենում, իթեպես որոց և այս երևույթը պարզապես հորդորս հնարավորինը զգուշ լինելու, գիտեք, ամեն ինչ, որ կատարվում է Աստծո թույլտվությամբ, կատարվում է Աստծո կամքով, թերևս այս պանդեմիայի ընթացքը, երբ որ մենք անցանք խիստ ինչ-որ սահմանափակումների կամ նվազ խիստ սահմանափակումների, ազդակ լինի մարդկանց համար վերանայելու սեփական կյանքը և անձերը։ Գուցե սա էլ Աստծո փորձությունն է։ Աստված չի փորձում, բայց թույլ է տալիս, որ մարդ վրա փորձություն իջնի, գուցե և այո, որպեսզի մարդ իրեն վերանայի։ Մեկ-մեկ ասում եմ, հավատացիներ զրույցներում ասում եմ, տեսեք, շատերը ասում են, դե լավ, մի օր ուրիշ օր կհասցեմ պատարեք, գամ այսօր չգամ, հետո կգամ, և Աստված կոպիտ ասաց, հենց փակես դռներ, ասես, դե մի եկեք, ոչ մեկը դե չի գալու, կկարոտեք, ինքներդ կցանկանաք, կբաղձակ, որ գա, և դա կլինի, երբ որ իրոք մարդկանց մոտ շատ բաներ փոխվի։ Ես ասում եմ, ամեն ինչ հնարավոր է տանել, ամեն տեսակի դժվարություն, մենք ավելի ծանր վիճակում ենք եղել, և վստահ եմ, որ 93 թվականը մեզ համար դրանց հետո այս ամենը խաղոպար է, երանի թե այն ժամանակ դիմակ կրենք, բայց այն ծանր վիճակները չլիներ և այդ ամենը դժվարություններ, հետագայում նաև շատերի առողջության վրա ազդեցություն չունենար, բայց քանի որ ունենք այն, ինչ որ ունենք, ուրեմն նշանակում է մենք պետք է լինենք որպես ճշմարիտ հավատացյալ, իսկ ճշմարիտ հավատացյալը հետևում է Աստծո խոսքին, որ ասում է Աստուն Աստուն, կեսարինը կեսարին։ Շնորհակալություն մեր հրավերժին արժելու համար։ Խնդրեմ, Աստված պահապան, ուրիշ կարողություն եմ աղթում և առողջություն հայրենասպիս։ Մեր հյուրն է Տեր Շմավոն քահանա Ղևոնդյանը, կհանդիպենք հաջորդ եթերին։